Շենգավիթ վարչական շրջանի Եղբայրության 16 հասցեի բնակիչներն ավագանու ընտրություններում իրենց ձայնը տվել են Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանին։ Այսօր իրենց իրավունք են վերապահում նրան հանդիպման հրավիրել։ Մենք ձեզ սիրով սպասում ենք, մենք ձեզ սիրով աղու հացով կընդունենք, եկեք մեր շը, եկեք մեր բակ։ Դուք մեր տերն եք, մենք ընդամենը ձեր պաշտպանության կարիքն ունենք։ Նրանց շենքի բակում 33 քառակուսի մետր կանաչ տարածքում քաղաքապետանը թույլատրել է շինարարություն սկսել։ Մինչդեռ բնակիչները պնդում են, որ տարածքն առաջին հերթին իրենց պետք է սեփականաշնորվեր, սակայն սեփականատեր է դարձել իրենց անհայտ ոմն Ջիվան Ալավերդյանը։ Բայց մեզ թույլ չեն տա, չէ՞, մի հատ հասարակ ծար, որ կտրում են, դրա համար դատ են տալի։ Մեկ հարկանի օբյեկտի շինարարություն իրականացնելու համար են տվել այդ անձնավորությանը։ Իսկ հարց է ծագում, ի՞նչ օբյեկտի մասին է խոսքը, եւ այս փոքր տարածքի վրա ի՞նչ կարող են պատրաստել։ Նրանք ասում են, որ այսքան տարածք են գնել, բայց պատվալել պետք է սարքեն, չէ՞, գրասենյակին ի՞նչ պատվալ։ Տարածքը կանաչապատ է դարձել տարիներ շարունակ բնակիչների խնամքի արդյունքում, առանց թաղապետանի միջամտության։ Ուզում են ծառերը հատել, կանաչ տարածքը վերացնել։ Ինչ իրավունքով, այս հիմի ստեղ վնասեն, հետո ընդեղ կանցնեն։ Բնակիչների խոսքերով սա եւս մեկ առիթ է, որպեսզի քաղաքապետ Տարոն Մարգարյանն ապացուցի, որ իսկապես մտահոգ է մայրաքաղաքի կանաչ տարածքների պահպանմամբ։